ձեզ, ես Սահակյան Մալենան եմ, սովորում եմ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի Արևելյան դպրոցի 3-3 դասարանում, այսօր ես խոսելու եմ բլոգավարության մասին, եկեք սկսենք, հայ եւ իմ բլոգը, այստեղ գրված է իմ անուն ազգանունը, ես իմ բլոգում ունեմ 13 նյութ, սիրելի ասոցջովի ընկեր Սաթենիկը, եմ օգնել է առաջին անգամ գրել մեջը իմ քույրիկը, այստեղ կան կարգեր, որոնք դու կարող են մտնել և տեսնել այդ կարգի նյութերը, հիմա եկեք ցույց տամ ձեզ իմ ամենասիրելի գրառումը, մեկ ժամ, մենք քան որ շատ ճամփորդություններ ենք ունենում և ես շատ ուրախ եմ դրա համար, ահա և իմ սիրելի ակրոստիկոսը, այստեղ ես նկարել եմ իմ մայրիկին նամակ, և անուշ ես դու ինչպես նուշ լոբոնի ես ու չկնավ մարգարի դես գեղեցիկ իմ լավ մայրիկ, նուրբ ու անուշիկն ես իմ չկնախ երազանքի իմ մայրիկ, շնորհակալություն ուշադրության համար, ստացեցիում!